Մրցանակը տրվում է Հովհաննիսյան պարի դպրոցի գեղարվեստական ղեկավար Աննա Հովհաննիսյան, ձեր բարձր ծափահարությունները։ Մրցանակը և պատվոգիրը տրվում է Դեժավյու պարային ստուդիայի գեղարվեստական ղեկավար Անահիտ Մարոզյան Ադոլյանին, ձեր բարձր ու ջերմ ծափահարությունները։ Պատվոգիրը և մրցանակը տրվում է Energy Dance Studio-ի գեղարվեստական ղեկավար Մագա Սևյանին, ձեր բարձր ու ջերմ ծափահարությունները։ Մրցանակը և պատվոգիրը տրվում է Սաֆարյան Dance Studio-ի, ձեր բարձր ծափահարությունները, Հասմիկ Սաֆարյան։ Ես խնդրում եմ, բեմահարթակ եմ հրավիրում Աշխարհի հայերի միության ղեկավար տիկին Նաիրա Ասրյանին, ձեր բարձր ծափահարությունները։ Այո, ծափահարում ենք։ Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ։ Նախ ուզում եմ բարձր ծափահարենք մշտապես հոգատար, բայց երբեք չհանձնվող մեր հայ մայրերի տեսակին։ Ծափահարենք աշխարհով մեկ ցրված մեր բոլոր հայրենակիցներին։ Եվ երկնքում և երկրի վրա քայլող մեր հերոս արծիվ տղաներին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Արամ Ավետիսյան ջան, կրկին անգամ ստացված գեղեցիկ համերգային ծրագրի համար։ Շնորհակալություն, ամեն անգամ ավելի ու ավելի եմ բացահայտում և զարմանում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն այսօրվա գեղեցիկ ներկայանալու համար բոլոր պարային համույթներին, բոլոր պարուսույցներին և գեղարվեստական ղեկավարներին։ Շնորհակալություն։ Աշխարհի հայերի միության կողմից և Անիմուս կինո և թատրոնի ստուդիայի կողմից կան պատվոգրեր, արդեն փոխանցվել են, արժանի պարգևներ բոլորին։ Եվ իհարկե ես նույնպես ձեզ ուզում եմ պատվոգիր հանձնել։ Պատվոգիրը տրվում է Աշխարհի հայերի միության նախագահ Նաիրա Ասրյանին, Արամ Ավետիսյանի մենահամերգին որպես աջակից կառույց, ձեր բարձր ծափահարությունները։ Եվ մեր մյուս գործընկերը, շնորհակալություն տիկին Ասրյան, ով այս պահին այստեղ չէ, պատվոգիրը տրվում է Մշակութային Հայաստան, Գայանե ռազմահայրենասիրական միության նախագահ Գայանե Փահլևանյանին, անպայման կփոխանցեմ տիկին Գայանեին, և իհարկե Աշխարհի հայերի միության կողմից, տիկին Ասրյան, շուտ գնացինք, բայց ձեր փոխարեն կարելի է ես հանձնեմ։ Պատվոգիրը տրվում է Կարեն Մանուկյանին, Արամ Ավետիսյանի մենահամերգի գեղեցիկ կատարման համար, ձեր բարձր ծափահարությունները։ Եվ իհարկե Շնորհակալ եմ, օրհնի ձեր գործը։ գործունեությունը։ Եվ իհարկե պատվոգիրը տրվում է Սոնա Հովհաննիսյանին, Արամ Ավետիսյանի մենահամերգին գեղեցիկ կատարման համար, ձեր բարձր ծափահարությունները։ Վերջ։ Որպես ավարտ ուզում եմ խոնարհվել ձեր առաջ։ Շնորհակալ եմ, որ կաք, և շնորհակալ եմ, որ այսօրվա այս գեղեցիկ օրը անցկացրեցիք ինձ հետ։ Ես հաստատ Աբովյանի ծափահարությունները տանելու հրաշք եք բոլորը, և իհարկե եկեք մենք էլ մեր հանդիսատեսին բարձր ծափահարենք, ծափեր, ձայներ։